արտիկուլյացիա է։ Եվ այդ ամեն ինչը մենք հասկանում ենք։ Էլեն, մի րոպե։ Անհնարին է, որ կարանք մենք ապրենք խաղաղ։ Ես կորցրել եմ 4 աղբեր ու հայ կառավարությունը փալասա։ Իրանք ոչ մի խաղաղություն չեն կարա ապահովեն մեր համար։ Ես դինելով աչափահաս ասում եմ, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը փալաս են։ Նրանք հայրենիքը ծախող համար մարդիկ են։ Ես աղբեր եմ կորցրել։ Ես զգում եմ այդ ցավը։ Սոցկում, Սյունիկում ես աղբեր եմ կորցրել։ Ու իմ համար ես մեծ ծավալ, ու ես վստահ եմ, որ եթե Արցախը տվել են, Հայաստանը կտան ու կտան, Սյոտքը կտան, Սյունիքն էլ կտան, ամբողջ Հայաստանը կտան։ Գործող իշխանությունը փալասան, ուրիշ եմ ասում, փալաս, ինքը չի կարող, ինքը ձեր նման լրագրողերը եկավ դարա վարչապետ, ինքը շուն է, ինքին ոտի տակ է կեղտել։ Արցախ, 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 բայց իրանք մեզ հերաշում են քոլեջից, մեր հարցը դնում են հերաշման։ Ամբողջ քոլեջի աշխատած կազմին եմ խոսքս հողում, հուսամ կնայեմ նրան։ Դուք եթե երկու երեսանի փալաս չեք ամոթում։ Չեմ հերաշում։ Ես հետ գողքը։